Միջուկային էներգիայի գարանտաժողովի շրջանակում տեղի ունեցել վարչապետ Նիկոլ Փաշինյանի հանդիպումը Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնի հետ կարևորվել է Հայաստանի և Ֆրանսիայի միջև բարձր մակարդակի քաղաքական երկխոսությունը և ընդգծվել բազմավոլորտ համագործակցության հետագա ամրապնդման վճռականությունը։ Արդարաց է կատարվել Հայաստանի և Ադրբեջանի միջև հարաբերությունների կարգավորման ուղղված քայլերին Հարավային Կովկասի տարածաշրջանում տեղի ունեցող գործընթացներին։ Մտքեր են փոխանակվել Հայաստան-Եվրոպական միություն փոխգործակցության հետագա զարգացման և ընդլայնման շուրջ։